Շատ ուրախ եմ այս հավաքի համար, չնայած շատ շատերիդ այս քարոզարշավի ընթացքում հանդիպել ենք եւ միասին ենք իրականացրել Հայաստան դաշինքի քարոզարշավը։ Քարոզարշավին մնաց մոտ 5 օր, այնուհետև մյուս կիրակի օրը ամսի 7-ին տեղի կունենա ազգային ժողովի ընտրությունները։ Մենք մեր թիմով Հայաստան դաշինքով շրջեցինք թե Երևանում, թե Հայաստանի մարզերում, սահմանամերձ գոտիներում, հանդիպեցինք մեր հայրենակիցների հետ, ներկայացրեցինք մեր ծրագրերը եւ իհարկե լսեցինք նրանցից իրենց առաջարկները, թե իշխանափոխությունից հետո ինչպիսի Հայաստան իրենք կուզեն տեսնել։ Բայց որ ամենակարևորն է, այդ մարդիկ ծրագրերը բոլոր լսելուց հետո մի բան էին ասում. խնդրում ենք հունիսի 7-ին մեզ ազատեք այս չարի իշխանություններից։ Եվ մենք հիմա մեր հայրենակիցներին ասում ենք, որ մենք էլ ձեզ ենք խնդրում, որպեսզի ակտիվ մասնակցելով ընտրություններին, քվեարկելով համար 17-ին Հայաստան դաշինքին, օգնեք մեզ, որպեսզի կարողանանք ազատվել այս իշխանություններից։ Այս մարդիկ 8 տարի իշխանության են, 8 տարի։ Ժողովուրդը դուրս են եկել 8 տարի առաջ փողոց, ավելի լավ կյանք գտնելու, փոխարենը գտան մահ, գտան կսկիծ, գտան արցուն, գտան հարենազրկում։ Այդ ամենից հետո 2021 թվականի ընտրությունների ժամանակ մեր քաղաքական թիմը զգուշացնում էր հայ ժողովրդին, որ սրանց վերընտրվելու դեպքում շատ ավելի մեծ աղետները գալու Հայաստանի Հանրապետության եւ Արցախի գլխին։ Ցավոք, ես ցավով եմ ասում, բայց մենք չսխալվեցինք։ Եղավ այդպես։ Եվ հիմա նորից անցել է 5 տարի, մենք այստեղ ենք եւ ձեզ ուզում ենք ասել, որ խնդրում ենք բոլորը ձեր հարազատների, բարեկամների, ընկերների, բոլորի հետ անհատական խոսացեք, զրուցեք, բացատրեք, որովհետեւ շատ մարդիկ ես տեսնում եմ, որ դեռևս սրանց ստի ու կեղծիքին են տրվում, դեռևս հավատում են այս չարի իշխանություններից։ Այս մարդիկ ստով եկել են, ստով կառավարել, հիմա նորից էլի ամեն օր Երևանում, մարզերում շարունակում են ստի քարոզարշավը։ Ասում են, եթե իշխանափոխություն լինի, պետական աշխատողներին հեռացնելու են աշխատանքից, եթե իշխանափոխություն լինի, զինվորականների աշխատավարձերը կրճատելու են։ Ես ուզում եմ ասեմ, որ ճիշտ հակառակը, զինվորականների աշխատավարձը էակպես բարձրանալու է։ Սրանք ասում են սահմանամերձ գյուղերում, որ պետական ծրագրով մարդիկ տուն են կառուցում, որ իշխանափոխություն լինի, նախ այդ ծրագիրը չի լինելու, երկրորդն էլ այդ պետությունից ստացած գումարները հետո տոկոսով հետ եք վերադարձնելու։ Ես ուզում եմ ասեմ, որ նախ շատ ավելի մեծանալու է ծավալները սահմանամերձ գյուղերի բնակարաններ սարքելու պետական աջակցությունը եւ իհարկե ֆինանսական չափն է մեծանալու։ Այսինքն, տեսեք, այս քարոզարշավի ընթացքում բացի մյուս քաղաքական թիմերից սևացնելուց, բացի այս ինչին բռնելուց, այն ինչին պատին տալուց, չգիտեմ, սրա տունը խլելուց, դրա մեքենան խլելուց, որևէ ծրագիր, որը կապ ունի Հայաստանի Հանրապետության հայկականության հետ, այս մարդիկ դեռևս չեն ասել, հակառակը իրենց ծրագրում գրել են մեզ տվեք քվե, քանդենք եկեղեցին, մեզ տվեք քվե, հանձնենք քյարքին էլ հանձնենք, չգիտեմ, իրենց ասածով բարխուդալուն էլ հանձնենք, սոֆուլուն էլ հանձնենք։ Պետք է հունիսի 7-ին թույլ չտանք այս ամենը։ Դուք լավ գիտեք, լավ գիտեն նաև նիկոլականներն են նաև սա ընդունում, որ մեր առաջնորդը Ռոբերտ Քոչարյանը իր խոսքի տեր մարդ է, չի եղել իր կառավարման տարիներին որևէ նախընտրական խոստում, որը չի իրականացել։ Սա մենք բազմաթիվ անգամ հայտարարել ենք, եւ եթե լիներ մեկ դեպք, արդեն այս իշխանականների ընտանեկան լրատվամիջոցները վաղուց դա պեղել են եւ փորձել են մեր դեմ որպես հակաքարոզ ներկայացնել։ Սիրելի հայրենակիցներ, անպայման պետք է հունիսի 7-ին մասնակցել ընտրություններին։ Պետք է մասնակցենք, որ այլևս ձեզ հունիսի 7-ից հետո ոչ մեկիդ ինչ-որ մի մոլագար փողոցում չտեսնի ու հարց չտա, թե ինչի չէ զոհվել։
Ես ուզում եմ հիմա ասեմ, ինչի ձեր ԿՊ-ականներից, դուք հայ եք, ես չեմ ասում ձեզ ինչի չեք զոհվել, ինչի որևէ մեկը մասնակից չեղավ այդ հայրենիքի պաշտպան, ինչի որևէ մեկը չվիրավորվեց, շատ թեթև չվիրավորվեց, որը դուք չեք զոհվի, չեք վիրավորվի, որովհետև ոչ մեկը այնտեղ չեք եղել, ոչ մեկը։ Դուք պետք է մասնակցեք ընտրությունների, որ հունիսի 7-ից հետո Հայաստանի Հանրապետության գյուղացին բերքի մթերման եւ արտահանման խնդիր չունենա, որ Հայաստանի Հանրապետության ուսանողները ունենան անվճար կրթություն, իհարկե բարձրագույն կրթությունը եւ միջին մասնագիտական կրթությունը։ Չեմ ուզում երկարացնել եւ ձեր համբերությունը չարաշահել, բոլորիդ եւս մեկ անգամ կոչ եմ անում եւ խնդրում, որպեսզի բոլորս միասին իրար թև ու թիկունք ուսուսի տված հունիսի 8-ին նշենք Հայաստանի Հանրապետության ազատագրում այս թուրքական իշխանություններից։ Շնորհակալ եմ շատ։ Հունիսի 7-ին համար Շնորհակալություն։